Բարև ձեզ, սիրելի իմ հետևորդներ։ Ես ուզում եմ մի փոքր ձեզ հետ խոսել թվագիտության մասին, որովհետև թվերը բավականին ձեր ծննդյան ամիս, ամսաթիվ և տարեթիվ բավականին շատ մեծ գաղտնիքներ ունեն։ Օրինակ, ովքեր որ ծնվել են 3, 12 և 21 թվանշանների ներքո, դրական լավ կողմեր ունեն, որոնցից մեկն է հենց ձեր արտիստիզմը, բավականին խարիզմատիկ եք, ունեք լավ դերասանական տաղանդներ, դուք կարող եք ոգեշնչել ուրիշներին, ունեք վառ էներգիա, այսպիսի մարդկանց ասում են մարդ տոն, դուք պետք է ստեղծեք ձեր շուրջը տոն, ուրախացնեք ուրիշներին։ Հումորով են, մեծ տարիքում էլ փոքր երեխայի նման են։ Ինչպես են այսպիսի մարդիկ հասնում հաջողության, հա, հարց կարող ա ուղղեն։ Կանայք, ուշադիր լսեք, երբ որ ունենում են շատ երեխաներ, ձեր աշխատանքը նաև երեխաների հետ կարող է ձեզ դարձնել